Պայքար! Պայքար! 1.5 միլիոն հայի դաժանորեն սպանածների դրոշների հետ երիտասարդներն ինքնաբուխ այրել են նաև Ադրբեջանի դրոշը։ Հավաքվածների աչքի առաջ Ալիևն է, Ստեփանակերտում Արցախի դրոշը ոտքի տակ գցելիս։ Մի ցեղասպանություն էլ Ադրբեջանն է արել 2023-ին արցախցիների նկատմամբ։ Ոստիկանական բազմաշերտ պատի ուղեկցությամբ են մարդիկ Հայաստանի ու Արցախի 50 մետրանոց դրոշներով քայլել դեպի անմար կրակի մոտ։ Մի ուրացիր, զարկ, երբ հալածում են քեզ։ Առաջին անգամ ջահերով երթի ընթացքում հնչած կարգախոսների հասցեատերերը ոչ միայն Թուրքիան, Ադրբեջանն ու ցեղասպանությունը չճանաչած պետություններն են եղել, այլև Հայաստանի իշխանությունը, ցավով արձանագրել են երթի մասնակիցները։ Երևանից, Հայաստանի բոլոր մարզերից, նաև արտերկրից մարդիկ մի մարդու պես Հանրապետության հրապարակում էին մասնակցելու Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին կազմակերպված ջահերով երթին։ Պայքար!